պարոն Խաչատրյան, լավ ա եկաք, ուր են ձեր դաշնակ գործընկերները։ Ու հետո էլ մյուս դաշնակն էլ Գեղամը Մանուկյան, գալիս է այստեղ, ասում է, ես խոսում եմ հազարավոր զինվորականների անունից ու բանակից ա խոսում, որ էլի պղծել են։ Տո դու սկի քո անունից չես կարում նորմալ խոսաս, դու ո՞նց կարաս հազարավոր մարդկանց անունից առհասարակ խոսաս։ Ու բանակից հեռու մնացեք առհասարակ, դուք չէիք զանգում հրամանատարներին պատերազմի օրերին, աղաչում, չգիտեմ ինչեր խոստանում, որ տանկերը պտտեն դեպի Երևան։ Այ դավաճաններ, այ հողատուններ։ Եվ ահա այս միջավայրում, սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, որտեղ չկան իրավունքներ, հարստանալու միջոց, լավ կրթություն ստանալու եղանակ, ծնվում են բարեգործները, որոնք այդ նույն մարդկանց հաշվին հարստանալով գրոշներ են շպրտում ժողովրդին, թե բա մենք բարեգործ ենք, թե բա մենք լավություն ենք անում, որ վերջնականապես ստորացնեն մարդկանց, մուրացկանի հոգեբանություն ներարկեն, թալանեն ու կառավարեն ոնց ուզում են։ Սրանց մոտ հակառակն ա եղել, աղքատներից գողացել են, բաժանել են հարուստներին, Ռոբին Հուդը սխալ են հասկացել սրանք երևի երեխա ժամանակ։ Սխալ հեքիաթներ են պատմել սրանց երեխա ժամանակ։